դժվարության մեջ միջով պետի ասնեմ, որ ես հաղթեմ։ Չնայած 8-ամյա տարիքին փոքրիկ Միշան փիլիսոփայորեն է մոտենում բոլոր դժվարություններին, դրանք ընդունելով որպես իրական հաղթանակի գրավական։ Նա վստահեցնում է, անելու է ամեն բան, որպեսզի նոր ալիք մրցույթի ավարտին հաղթական խոսքեր հնչեցնելու իրավունքը վերապահեն հենց իրեն։ Այդ հաղթանակը իմ երկրի համար է, որ ես հաղթեմ ու մեր անկախությունը սաղ ճանաչեն։ Աստվածամոր սրբապատկերը, որը Միշայի անբաժան ուղեկիցն է ամենուր, այս անգամ նույնպես որպես ապավեն իր առանձնահատուկ տեղը կունենա փոքրիկ երգչի ճամպրուկում։ Վստահ է, ինչպես միշտ, այս անգամ նույնպես հուսախաբ չի լինի։ Ինձ ամենօր ինքնին օգնում է։ Այն նոր ալիքում ինքը շատ օգնեց։ 4 տարեկանից երաժշտարվեստ ոտք դրած եւ հանրությանը փոքրիկ Ղարաբաղցի երգով հայտնի Միշան հանդես է եկել աշխարհի մի շարք երկրների բեմերում, սակայն մանկական նորալիք մրցույթին նրա մասնակցությունն առաջին պատասխանատու բեմերն է։ Նա մեկն է այն 16 փոքրիկներից, որոնք հաղթահարելով մրցույթի կիսաեզրափակիչ փուլը հասան եզրափակիչ։ 8-ամյա երգիչն այժմ էլ ջանքու երան չի խնայում եզրափակչում հավուր պատշաճի ներկայանալու համար։ Ամեն մի երգին ուշադրություն ենք դնում, տենց մեկ օրում մենք 5 ժամ, 4 ժամ տենց պարավում ենք։ Ու շատ են դժվար երգերը, Jackson 5, See You Under, և իմ երգը փոքրի Ղարաբաղցին։ Փոքրի Ղարաբաղցին, եկավայցին, որ քեզ ասի։ Կան երեխաներ, որոնք կարող լավ են երգում, բայց մրցույթներում իրենց դժվար են դրսևորում։ Մի շամփարքացու առաջիններ ես մի քիչ վախենում էի, բայց շատ լավ դրսևորեց եւ ամենակարևորը, որ այն ինչ անում ես հետը բեմի վրա ինքը արդարացնում է, պահում է այդ ամեն ինչը եւ մի բան էլ ավել։ Վստահ պահվածք, արտիստի կեցվածք եւ հրաշալի կատարում։ Լինելով ամենափոքրը մասնակիցների մեջ, Միշան կարողացել է գրավել խստապահան ժյուրիի ուշադրությունը։ Նա աչքի է ընկել նաեւ իր հարուստ ու բազմաժանր երգացանկով, ինչը մեծ առավելություն է այնպիսի մրցույթում, ինչպիսի նորալիքն է։ Մրցույթի կանոններով պայմանավորված արդեն իսկ ընտրված երգերը կարող են փոխվել, սակայն ինչպես Լիրա Քոչարյանն է վստահեցնում, այդ հանգամանքը չի խանգարի փոքրիկ Միշային հանդես գալ ինչպես հարկն է։ Մենք հաստորեն 10-15 գործ համարյա ունենք եւ որն էլ որով փոխանակվի կապ չունի, Միշան էլի ուժեղ կլինի։ Շատ դեպքում գալիս են երեխեք եւ չունեն ռեպերտուար կամ պատրաստ չեն լինում, սկսվում է փոփոխությունները տեղում եւ նրանք կորցնում են շատ բան։ Հաշված օրեր են մնացել եզրափակչի փուլերին։ Բարձր դրամատրությամբ եւ հաղթանակի ակնկալիքով փոքրիկ Միշան կմեկնի Ղրիմ, որտեղ էլ օգոստոսի 11-ից 13-ը հանդես կգա Արտեկյան բեմում։ Ուժերը փորձելով տարբեր երկրներից ժամանացման կհասա երգիչ երգչուհիների հետ։ Իսկ մրցույթը հերարցակելու բացառիկ հնարավորությունն այս տարի առաջին ալիքինն է։ Լիլիթ Մարտիրոսյան, Հակոբ Սարգսյան, առաջին ալիք։